պարոն Փաշինյանն ասեց, մենք մասնակցելու ենք աշխարհի խաղերին 2050 բայց 50-ին բայց չէ որ խաղերին չէ որը հավաք փաստորեն սա է կբացատրես այն մարդկանց համար ովքեր չեն հասկանում ինչ է տալի կոնկրետ երկրին երբ որ այնտեղ անցկացվում է առաջնություն ես պատրաստ եմ գամ վերադառնամ Հայաստան ես պարոն Մելիքբեկյանի հետ հանդիպել եմ եւ խոսել եմ պրոֆեսիոնալ լիգայի մասին քեզ լսելով իմ մոտ տպավորություններ որ այսօր հայկական ֆուտբոլում գրեթե ամեն ինչ լավ է առանց պետության աջակցությամբ ես չեմ հավատում որ մենք կունենանք մեր երազած ֆուտբոլը ֆանակումները նեղացել են որոշ ֆուտբոլիստներից եւ որոշ ակումբներից որոնք ձայն չհանեցին Հենրիկ Մխիթարյանի վիրավորանքը եւ հավաքականից հեռանալը կախված էր միայն ֆեդերացիայի հետ իր նեղվածությունից թե հանրությունից նույնպես կողքից այլ հանգամանքներ Հենրիկից հարց չեմ տալի եւ երիտասարդ Հե նույնիսկ դու կարաս շատ ես Ողջույն սիրելի ֆուտբոլասերներ, այսօր մեզ սպասվում է շատ հետաքրքիր հաղորդում, զրուցելու ենք հայկական ֆուտբոլի ամենախարիզմատիկ, ամենահետաքրքիր ֆուտբոլիստներից մեկի հետ, ով երևի շատ ասելիք ունի, Յուրա Մովսիսյանն է, ով մեզ միացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Յուրա ջան, ողջույն։ Ողջույն Վերա ջան։ Ինչպե՞ս ես։ Ինչպե՞ս եք։ Հոյակա, դուք ո՞նց եք։ Շատ լավ։ Փառք տեխնիկային, որ մենք կարող ենք այսպես օվկիանոսից այս կողմ արդեն խոսել եւ ժամային գոտիներն են հարմարացնել։ Շնորհակալություն, որ ընդունեցիր հրավերը։ Ինձ համար քեզ հետ զրուցելը շատ կարեւոր էր մի քանի պատճառներով։ Իմ ամենաառաջին մեծ հարցազրույցը ժամանակին եղել է քեզ հետ 15 թվականին։ Դու նոր էիր տեղափոխվել Կրասնոդար եւ մենք ծավալուն հարցազրույց ունեցանք։ Դա իմ կարիերայի առաջի այդպես մեծ հարցազրույցներ եւ հարցազրույցը բավական մեծ արձագանք էր ունեցել, այնքան Կրասնոդարի կայքերում էին տպվել եւ կուզենամ որ այսօրվա հարցազրույցն մեր մոտ շատ հետաքրքիր, բովանդակալից ու անկեղծ լինի։ Տարբեր թեմաներ եմ պատրաստել զրուցելու, նախ եւ առաջ հետաքրքիր է շատերին, թե ես երբ նոր եկա այստեղ աշխատանքի, անգամ իմ գոլեգաները ասում են, ինչով է զբաղվում Յուրա Մովսիսյանը այժմ։ Իր երեխեքով։ Ամենակարևորը։ Ինչով եմ զբաղվում։ Գիրք եմ գրել Վերա ջան, այս վերջերս շատ հետաքրքիր Կարակ տեսնեք երևի Dust and Dreams եւ նաեւ աշխատում եմ որ մեր պրոյեկտի վրա եմ աշխատում որ USL-ի ակումբ պրոֆեսիոնալ բերենք Los Angeles որը որ չկա MLS-ի թիմ ունենք Los Angeles-ում բայց USL չունենք որը որ երկրորդ լիգա է այստեղ համարվում դրա վրա եմ աշխատում ու նաեւ լիքը տարբեր ուրիշ բաների վրա։ Քո գրքի հետ կապված ես ուզում եի նախապես ընթերցել, ոնց որ պատրաստի գալ, բայց ոնց հասկացա Հայաստանում այդքան էլ հեշտ չէր գտնելը, ավելի շատ on-line է, հա, տարբերակը եւ մի երկու բան երևի ներկայացնես, չնայած դու ունեցել ես հարցազրույցներ, բայց մեզ էլ պատմես ինչի որոշեցիր ամեն դեպքում դառնալ գրքի հեղինակ։ Իսկ ինչի ոչ sense պատասխանեմ որովհետև իմ համար այդ process-ը շատ հետաքրքիր էր բայց նաև այն պատմությունները անձնական որոնք որ փոքր տարիքում ա եղել ասենք Գյումրիում մի քանի տարի ապրելով մինչև Ամերիկա գալը այդ պատմություններն են այս գրքի մեջ ու ավելի շատ այս գիրքը զրույցը իմ երեխեքիս հետ այն պատմությունները իրանց համար որոնք որ ասենք խոսքի ոչ մեկ չգիտի բացի իմ ընտանիքից բացի ասենք ծնողներիցս եղբայրներիցս դրա համար շատ հետաքրքիր process էր գիրքը գրելը բայց շատ հաճելի եւ դրա համար որոշեցի գիրք գրել ամենամեծ խրատը որ
գիրք ընթերցող երեխաները կստանան, ովքեր ուզում են հիմա զբաղվել ֆուտբոլով, ո՞րն է։ Ամենամեծ ու ամենակարևոր խրատը ես կարամ ասեմ, որ նայեք, հիմա որ դուք ասենք բակերում այդ փոքր տարիքում դու որ ֆուտբոլ ես խաղում, ոչ մեկ չգիտի, ես էլ չգիտեի, որ ես դառնալու եմ Յուրամ Օվսիսյանը, որը ներկայացնելու է ազգային հավաքականը ու երբ որ դառնում ես պրոֆեսիոնալ արդեն ֆուտբոլիст, շատ հեշտ է այդ մոտիվացիան գտնելը, բայց այս գրքի այդ ժամանակ փոքր տարիքում, երբ որ դու ասենք բակում ես խաղում ու ուզում ես հավատաս, որ դառնալու ես, այ ամենադժվար պահը է դա, բայց այս գիրքը նրա համար է, որ երեխաները հավատան, որ իրանք կդառնան, այդ հավատքը պետք է ունենան իրանք մեջ։ Երբ որ այդ հավատքը ունենաս ու աշխատես, ոչ մեկ չի կարող քո դեմը կայնի, քո ամենամեծ հակառակորդը դու ես։ Եթե դու չհավատացիր քո մեջ, ոչ մեկ չի հավատա։ Ու ես այդ հավատքը կարող եմ ասեմ, որ ունեցել եմ միշտ եւ ծնողներիս աջակցությամբ եւ բոլոր իմ ընտանիքի անդամների աջակցությամբ ունեցել եմ միշտ այդ հավատքը։ Երբ պատրաստվում էի այս հարցազրույցին, ես ճիշտ ասած միշտ ամեն հյուրից առաջ ոնց որ փորձում եմ հասկանալ, թե մարդկանց ինչ է հետաքրքիր կոնկրետ հյուրի հետ խոսելիս, քո նախկին թիմակիցներից մի քանիսի հետ խոսեցի, քո մոլի երկրպագուների եւ նախկին լրագրողների, բոլորը շեշտում էին, որ ուզում են մաքսիմալ անկեղծ բաներ լսել յուրայից, որովհետեւ երբ յուրան խոսում է, դա շատ հետաքրքիր է, միջև վերջ խոսում է անկեղծ։ Մի քանի ամիս առաջ քեզ ասեմ, հայկական այսպես ֆուտբոլային շրջանակներում խոսակցություններ կային, չգիտեմ, սկզբնաղբյուրը որտեղից էր, բայց վերջին 1 տարվա ամենակննարկվող թեման, որ ֆեդերացիան պետք է լինեն փոփոխություններ եւ դա արդեն կարծես բարձրաձայնվում է, ովքեր պետք է գան ֆեդերացիա, ինչ գործառույթներ անեն, քո անունը հայտնվեց այդ շրջանակներում, որ հնարավոր է դու լինես ներգրաված ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավար պաշտոններում, անգամ խոսակցություններ կային, որ եթե լիգա ստեղծվի, դու դրա մեջ ես ներգրաված լինելու։ Կարող ես ասել որտեղից էին այդ լուրերը հայտնվել եւ եթե ինչ որ բան կարող ես մեկնաբանել դրա մասին։ Ես վերջերս որ Հայաստան եկա, բազմից ամեն մի ում հետ որ խոսում էի, բոլորին ասել եմ, որ ես պատրաստ եմ գամ վերադառնամ Հայաստան, օգնեմ, հավաքենք, նստենք բոլորով այն բոլոր մարդկանց, ովքեր որ սրտացավ են, ովքեր որ ուզում են ֆուտբոլը զարգացնեն, ֆուտբոլին օգնեն, ոչ թե գան ու մենակ ֆուտբոլից շահ ստանան, այլ ինչ որ մի բանով օգնեն։ Ես շատ է եղել, որ էլի եմ ասել, որ ես պատրաստ եմ գամ, օգնեմ, ստեղծենք մեր պրոֆեսիոնալ լիգան, առանձնացնենք ֆեդերացիայից լիգան, որովհետև իմ կարծիքով պրոֆեսիոնալ լիգան անպայման պետք է առանձին լինի ֆեդերացիայից։ Այդ ասենք դա նորմալ բան է, իմ կարծիքով դա շատ նորմալ բան է, որ մենք ունենանք մեր առանձին պրոֆեսիոնալ լիգան։ Եվ էլի եմ ասել ու կասեմ, ես պատրաստ եմ վերադառնամ Հայաստան, պատրաստ եմ ընտանիքով վերադառնամ եւ փորձեմ, ասենք, եւ աշխատենք հանուն մեր ֆուտբոլի, հանուն մեր աբագայի, հանուն մեր երեխեքի համար, որ իրենց տանք ավելի լավ հնարավորություն։ Ինչպես ես պատկերացնում քո ներգրավվածությունը ֆեդերացիայում, քո ուժեղ կողմերը եւ ինչ կարող ես դու անել։ Իմ ուժեղ կողմերը, իմ կարծիքով ես լավ թիմային ֆուտբոլիստ եմ, թիմային աշխատող եմ եւ ես չեմ հավատում, որ մի մարդ պետք է ամեն ինչ որոշի, դա սխալ է։ Մի մարդ նախկինում որ ամեն ինչը մի մարդ որոշում, որովհետև այդ մի մարդը իր չափով գիտելիքները, ասեք խոսքի
սահմանափակ են, դրա համար ես հավատում եմ, որ մենք կարող ենք ճիշտ թիմ հավաքենք, բոլոր այն մարդիկ, ովքեր որ սրտացավ են ֆուտբոլին, բոլոր այն մարդիկ, ովքեր որ կուզենան աշխատեն իրար հետ, որովհետև բոլորս է ինչ որ չափ ֆուտբոլը գիտենք, ասենք բաներ կա, որ շատ բաներ կա, որ ես գիտեմ, բայց ավելի շատ բաներ կա, որ չգիտեմ։ Դրա համար ես պատրաստ եմ մարդկանց հետ համագործակցեմ, աշխատենք եւ ստեղծենք մեր երազած ֆուտբոլը, մեր երազած ապագան, որի պոտենցիալը որ մենք ունենք հաստատ։ Ինչ մարդկանց մասին է խոսքը, ըստ քեզ ովքեր են անուններով ֆուտբոլային։ Ֆուտբոլային, բայց անուններով Վերաջան, այն մարդկանց, ովքեր որ սրտացավ են, ֆուտբոլից հասկացող մարդկանց մասին, իրանց մասին է խոսքը։ Մարդիկ, ովքեր որ սրտացավ են, մարդիկ, ովքեր որ ֆուտբոլում են, մարդիկ, ովքեր որ մասնագետ են ֆուտբոլում եւ մարդիկ, ովքեր որ ցանկություն ունեն լավ գործ անել, ցանկություն ունեն համագործակցեն, ասենք թե իմ հետ, թե ֆեդերացիայի հետ, թե թիմերի հետ, ակումբների հետ, որովհետեւ այստեղ մի հոգի չի կարա ամեն ինչ իդեալնի անի գործ շատ դժվար է այդ մի հոգու համար։ Դրա համար իմ կարծիքով մենք բոլորս պետք է համախմբվենք ֆեդերացիայի հետ միասին ու աշխատենք։ Ասում ես սրտացավ են, գուցե ես էլ եմ սրտացավ, բայց ես օրինակ ֆուտբոլի ֆեդերացիա չեմ կարող ղեկավարել։ Երևի ինչ որ հատկանիշներ եւ գիտելիքներ են պետք, որոնց Ես թերագնահատում եմ։ Չէ, ես իմանալով ինձ ես ղեկավար չեմ կարող լինել։ Գուցե իրոք մենք կարիք ունենք շատ կրթված մարդկանց, որոնք ֆուտբոլում, ասենք, մենեջմենթի մեծ փորձ ունեն եւ նրանց տեղ չի տրվել կամ ուղակի ղեկավարման փորձ ունեն, թե ըստ քեզ ուղակի պետք է լինեն նվիրված մարդիկ, ովքեր ֆուտբոլը սիրում են։ Չէ, պրոստը սիրելը շատ քիչ է իմ կարծիքով, մարդիկ պետք է փորձ ունենան։ Պրոստը սիրելը շատ մարդ կարա սիրի, բայց մարդիկ, ովքեր որ ղեկավարելու փորձ ունեն, մարդիկ, ովքեր որ խաղացել են, բարձրակարգ բարձր մագարտակի ֆուտբոլ են խաղացել, մարդիկ, ովքեր որ այդ պրոֆեսիոնալիզմը ապրել են ու գիտեն, այդ դիսցիպլինան ունեն։ Եվ մենակ մոտիվացիայով մենք չենք կարող գանք եւ sense մոտիվացիայով առաջ շարժվենք, որովհետեւ մեզ դիսցիպլինա է պետք, մեզ իրականում նախ ժամանակը պետք եւ երկրորդը դիսցիպլինա, երկրորդը իրար հետ աշխատել, ճիշտ աշխատել, իրար հարգելով աշխատել ու իրար լսելով։ Դու ֆուտբոլիստի կարիերան ավարտելուց հետո կոնկրետ ինչ քայլեր ես արել քո ֆուտբոլային գիտելիքները ամրապնդելու կամ թեկուզ ֆուտբոլային ղեկավար անձ դառնալու ինչ որ ճանապարհ անցել ես այս ընթացքում։ Ես ճանապարհ անցել եմ, Վերաջան, հակին ճանապարհ եմ անցել, որովհետև ես նախ ունեի իմ ակումբը ստեղ Ամերիկայում, 2 տարի այդ ակումբը պահեցի եւ դրանից հետո արդեն հիմա աշխատում ենք մեծ թիմով, ինվեստորներով, որ USL-ի պրոֆեսիոնալ ակումբ բերենք Լոս Անջելես։ Էդի մեկ։ Երկրորդը ես այս վերջերս գնացի հետ դպրոց college Dartmouth College-ը եւ ընդ այդ հadoop ծրագիր կար նախկին պրոֆեսիոնալ սպորտսմենների եւ զինվորականների համար MBA-ը Masters in Business այդ վերջացրեցի Dartmouth-ն է, չգիտեմ, եթե գիտեք, Ամերիկայի ամենամեծ բիզնես դպրոցներից մեկն է, ամենաճանաչված, ինքը Ivy League դպրոց է Ամերիկայում։ Այդ գնացի վերջնականապես
վերջացրեցի, որ իշքանը ֆուտբոլ խաղացած լինես, այս աթորի վրա նստելը շատ լրիվ ուրիշ դիսցիպլինայի եւ ուրիշ զգացողություն է, այդ համբերությունը, այդ դիսցիպլինան շատ կարևոր է։ Որ ասացիր 3 ամիս առաջ այստեղ էր, հա, այդ ժամանակահատվածում եղել են Մի հանդիպումներ։ քիչ ավելի երկար։ Հա, օքեյ։ Եղել են հանդիպումներ ֆեդերացիայի ղեկավար պաշտոնների հետ, քեզ առաջարկներ եղել են համագործակցության։ Հանդիպում եղել է։ Ես պարոն Մելիք Բեկյանի հետ հանդիպել եմ եւ խոսել եմ պրոֆեսիոնալ լիգայի մասին։ Եվ շատ դրական խոսակցություն է գնացել։ Շատ կոնստրուկտիվ, դրական, շատ պոզիտիվ եւ ֆեդերացիայի կողմից ամեն ինչ կարվի, եթե ակումբները ցանկանան, եւ ուզեն, ֆեդերացիան պատրաստ է աջակցի ամեն ձևով, որովհետեւ արեք sense նայեք, ֆեդերացիային ավելնորդ պրոֆեսիոնալ լիգան կազմակերպելը, ավելնորդ իմ կարծիքով դա ֆեդերացիայի գործը չի ընդհանրապես։ Բայց այսօրվա դրությամբ ֆեդերացիան այդ գործը անում, լավ անում, վատ անում, այդ արդեն ուրիշ հարց է, բայց այն որ մենք անպայման պետք է ունենանք առանձին պրոֆեսիոնալ լիգա, ես դրան ասենք կողմնակիցն եմ։ Ու հավատում եմ, որ մեզ անպայման պետք է։ 18 թվականից այս թեման կա, որ երբ սկսեց արդեն ակումբների դժգոհությունը մրցավարությունից, խաղացանկերից եւ այլն, արդեն 8 տարի ամեն տարի այդ թեման քննարկվում է, որ պետք է պրոֆեսիոնալ լիգա եւ վերջնական պատասխանը, որ ակումբները չեն գալի հայտարարի։ Երբ է լինել վերջնական հայտարարը։ Ապրես շատ հետաքրքիր է, որովհետեւ ակումբներից ես էլ եմ միշտ լսում եմ, որ բողոքում են այս ամեն ինչից ու այդ հնարավորությունը ակումբները ստացել են, որ նստեն, լավ յուրայի հետ ընդհանրապես իրանք որ չունենան, յուրան մոռացեք յուրայի թեման, որ յուրան էս պրոֆեսիոնալ լիգայի մասին է խոսում, դուք ձեզի որոշեք առանձնացեք։ Ես, ասենք խոսքի մենք 8 տարի, մենք կարող է 20 տարի նույն թեմայից խոսանք, բայց վերջում արեք նստենք, ծուրը նստենք, դուզը խոսանք, որ ակումբները չեն ցանկանում առանձնանալ։ Ակումբներին գիտեմ, գուցե sense ավելի հետաքրքիր է, որ միշտ ինչ-որ մեկին կարանան իրանք բողոքեն, մեկի համար, մեկի վրա բողոքեն։ Ունեցել ես երբևէ շփումներ ակումբների ղեկավարների հետ այդ թեմայով։ Հենց նոր կակրած մինչև իրար հետ խոսալը Հայաստանի ակումբներից մեկի հետ լավ զրույց ունեցա, շատ հետաքրքիր պրոյեկտ, բայց ուրիշ թեմայով ենք խոսում, հենց իր ակումբի, իր արած գործի մասին ենք խոսում եւ ունեցել եմ տարբեր ակումբների ղեկավարների հետ զրույցներ ունեցել եմ, բայց լուրջ զրույց չեմ ունեցել հենց պրոֆեսիոնալ լիգայի։ Ես նայեք, էլի եկա, ասեցի, առաջարկեցի եւ պատրաստ եմ։ Ես օրել եմ պատրաստ վերադառնամ, օգնեմ մեր հանուն մեր հայկական ֆուտբոլի, օգնեմ ինչով որ կարող եմ, մաքսիմալ ինչով որ կարող եմ։ Մարդիկ ինձ ճանաչելու գիտեն, որ յուրան, ասենք, ես միշտ արտարության կողմնակից եմ եղել, միշտ, ու միշտ ճիշտ գործ անելու կողմնակից եմ եղել, ու միշտ պարզ եմ եղել շատ։ Դրա համար, չգիտեմ, եթե կցանկանան, ես պատրաստ եմ։
Քանի որ շեշտեցիր, որ դու արդարության կողմնակիցն ես եւ քեզ ճշտախոս մարդ ես համարում, ես կուզենայի դու անկեղծ գնահատական տայր այսօրվա հայկական ֆուտբոլին, քո հարցազրույցներից մեկը, որ լսում էի, մի տեսակ ճիշտ ասած գուցե մի քանի ամիսում բան է փոխվել, բայց քեզ լսելով իմ մոտ տպավորություն էր, որ այսօր հայկական ֆուտբոլում գրեթե ամեն ինչ լավ է։ Չէ, նայ, Վերա ջան, ոչ թե ամեն ինչ լավ է, արեք համեմատենք հայկական ֆուտբոլը 10 տարի առաջ ու հիմա, չէ, արի անկեղծ խոսանք։ Հավաքականը թե ակումբայինը ինչ է համատում։ Հե, հավաքականը հայկական ֆուտբոլը հավաքականը մի կողմ թողանք։ Հայկական ֆուտբոլը, Պրեմիեր լիգան, վերցնենք Պրեմիեր լիգան։ Այսօրվա դրությամբ իմ համար, նայեք այն պրոյեկտը, որ Նոան է սարքում, այն ակադեմիան, որ Նոան է սարքել, դա ինչ է, դա զարգացում չի, թե պրոստը որ Նոան է, ասենք դե Նոան է փողա դրե, չէ, անում է, բայց մարդիկ ճիշտ պրոյեկտ են չէ սարքել, դա էլ է դրա այդ լավ հետևանքները հետագայում կտեսնենք այդ ֆուտբոլիստներին, որ իրենք աջակցում են, կամ այսօր նայենք Սարդարապատը Պերվի լիգայից չեմպիոն եղավ, չէ, Սևանը, նայեք ինչ ճիշտ է ժամանակ տևեց իր այդ աշխատանքը, բայց իր ռեզուլտատները հետո կտեսնենք, մենք մի քանի տարի հետո կտեսնենք, երբ որ իրանք արդեն ճիշտ այդ մանկապատանեկան սիստեմը, այդ ակադեմիայի սիստեմը ճիշտ կառուցել են, ֆունդամենտը ճիշտ կառուցել են, եւ այդ ռեզուլտատները ապագայում կտեսնենք։ Ես քեզ հականդեմ հարց տամ, որովհետեւ սա մեծամասնության կարծիքն է, իրոք շատ ճիշտ օրինակ ես բերում Նոան, որը վերջերս իր ակադեմիան ներկայացրեց եւ շատ ամբիցիոզ պրոյեկտ է, բայց դու էլ գիտես, որ դա մի մարդու կամ լավ երկու մարդու, բայց մի մարդու ներդրումների շնորհիվ է։ Եթե վաղը Վարդգես Վարդանյանը որոշի, որ Հայաստանից հեռանում է կամ ֆուտբոլին հետաքրքիր չի, մենք պետք է ասենք հայկական ֆուտբոլը հետ գնաց, կամ նույն Սարդարապատը իհարկե շատ գովելի պրոյեկտ է, առաջինը որ դա մարզային ֆուտբոլն է, զարգացնում, բայց երևի կհիշես 4-5 տարի առաջ Սարդարապատի նման շատ ոգևորող պրոյեկտ եղավ Վեդի քաղաքում, Նորավանքը, որը նույնպես շատ գեղեցիկ սկսեց մարզադաշտը վերանորոգեցին, Վեդի քաղաքում ֆուտբոլ կար, իսկապես գնում էր այնտեղ մարզադաշտ, երեխաները գալիս էին եւ մի բանում կանգնեց չհասկանալի պատճառներով։ Այսինքն կարելի է ասել, որ Նոայի սեփականատիրոջ ցանկությունները, ամբիցիաները գումար դնել հայկական ֆուտբոլում, դա հայկական ֆուտբոլի վերելք կամ մեծ բարեփոխումներ են։ Նայեք, մենք պետք է ես ավելի ճիշտ գիտես ոնց եմ նայում, մենք ետեներով չենք կարա ասենք եթե էս լինի այն հիմա ունենք ինչ ունենք, չէ՞, հիմա էս ներգապային ունենք որ Նոան ամեն ինչ ներդնում է, ամեն ինչ անում է, որ մեր ֆուտբոլը զարգանա։ Դա պիտի գնահատել, դա պիտի շնորհակալ լինել։ Հենց մեկը Վարդգեսին, որ ինքը այդ ներդրումը անում է։ Ու Սարդարապատը իրենք կակրաս Սևանի հետ զրուցելուց, ասենք իր այդ պրոյեկտը, որ ինքը սկսել է, ինձ շատ դուր է գալիս, որ իր այն պրոյեկտի ոնց ասեմ, ֆունդամենտը հայերն են, հայ երեխեքն են։ Ու հայ երեխեքին հնարավորություն տա աճեն, ճիշտ պայմանները ստեղծեն հայ երեխեքին աճեն, ֆուտբոլ խաղան, եւ իմ կարծիքով նայեք, մեկը պիտի անի, որ մյուսը սովորի, թե ոնց ճիշտ անի։ Վերա ջան, մենք ճիշտ է նախկինում ունեցել ենք հնարավորություններ, եղել են մարդիկ, ովքեր որ ներդրումներ արել են, բայց ինչ որ պայի հետ են կայնել։ Բայց այս կյանքում ես մի բան գիտեմ, որ մենք միշտ պիտի եթե ինչ որ մեկը ճիշտ գործ է անում, խիչ է սովորենք եւ փորձենք մենք նույն ձև անենք, գուցե նույն քանակի չկարանանք անենք, բայց միտքը
ասենք ճիշտ կառուցենք, ակումբները սովորեն ինչը որ նոան անում եւ համոզված եմ ապակայում էլի կունենանք նոաներ, կարող է գուցե նոայի այդ մագարտակի չլինի, բայց օրինակ ես գիտեմ որ Ուրարտուն քիչ շատից իր ակադեմիայի վրա շատ մեծ ուշադրություն է դարձնում որը որ նախկինում այդպես չի եղել, չէ՞, բայց հիմա Արազի ժամանակ Արազը երբ որ կառուցում էր, օգնում էր կառուցել ակադեմիան։ Ես գիտեմ Արազի արած գործը եւ ինչ լավ գործ է ինքը արել։ Դրա համար դրական շարժում ունենք մենք այսօրվա դրությամբ մեր ֆուտբոլում։ Հավաքականին մի կողմ թողանք։ Ես հավաքականի մասին չի խոս, հավաքականը այլ թեմա է։ Բայց հավաքականին է իմ կարծիքով, նայեք, հավաքականին ֆուտբոլիստներ են, չէ՞ պետք։ Հայ ֆուտբոլիստներ են պետք։ Եվ այն գործը, որ այսօրվա դրությամբ նոան անում ու Ուրարտուն անում, հետո այլով կար Սարդարապետը այն ակումբները, ովքեր որ ունեն ուժեղ ակադեմիաներ, մի քանի տարուց հույսով եմ գալիք մեր աշխարհի խաղերին մասնակցելուց, մենք կունենանք շատ հոյակապ թիմ, որը որ մասնակցելու է աշխարհի խաղերին։ Ինձ դժվար է մի քիչ հակավիճել, որովհետև դու ֆուտբոլիստ ես ու իհարկե քո այսպես ֆուտբոլային աչքը այլ է, բայց նույն ֆուտբոլային ակադեմիաները իհարկե միջև Արազի գարնել Ուրարտուն հավատա ես այնտեղ աշխատել եմ բավական ավելի շատ ուշադրություն է դարձնում ակադեմիային, քան երևի գլխավոր ակումբին երևի կհիշես երբ այդ ձեր ժամանակի ոսկե սերունդը Մխիթարյանի, Գևորգի, Փյունիկից դուրս եկավ, այսինքն մի այսպես մի ամբողջ խումբ երիտասարդների, որոնք իրոք փայլ ունեին, բայց այսօր եթե նայես այդ ակադեմիաները կան, նոայի պայմանները եւ այլն, բայց որ նայես բոլոր մեր հավաքականների խայտարակ ելույթները, պարզապես խայտարակ, դեռ ոչ մի այսպես մեծ լուսավոր բան դեռ շատ ապրես որ բայց մենք անընդհատ խոսում ենք մի թեմայից, որ մեր հարևան Վրաստանը այս որ մենք ամեն տարի ասում ենք դեռ հեսա նորից սերունդ է գալու, արդեն 15 տարի ասում ենք, վրացիները այդ փուլը անցան։ Հիմա կրկին իմ հարցին վերադառնամ մյուս կողմից։ Լավ բաներից որ խոսում ենք, դու միևնույն է անհատների մասին ես խոսում, Նոայի, Արազի, Ուրարտուի, Սարդարապետի։ Որքանով է պետությունն ու ֆեդերացիան իրենց լումաններ դրել դրա մեջ։ Շատ լավ հարց է պետության մասին։ Արի ես ու նախկինում եմ ասել ու հիմա եք ասեմ, որ մեր պետության ներդրումները պետքա ավելի շատ լինեն, որովհետև այդ ասենք նոան, չէ՞, անձերի մասին ենք խոսում, որ իրենք ներդրումները դրել այս պրոյեկտներին, ճիշտ է, պետության աջակցությամբ են իրանք այդ ֆեդերացիայի աջակցությամբ են նոան է, ես գիտեմ, ասենք խոսքի ֆեդերացիան աջակցել է, որ նոան կառուցի եւ պետության աջակցությամբ դաշտ կառուցի, չէ՞, այդ տարածությունը հողի հարցը, բայց պետության ներդրումը իմ կարծիքով պետք է ավելի գլոբալ լինի, ավելի շատ լինի։ Եվ առանց, ասենց ասեմ, առանց պետության աջակցությամբ մեր ֆուտբոլին մենք ասենք այս նույն կարող է այս մագարտակից մի քիչ բարձրանանք, մի քիչ իջնենք, բայց էլի շատ այն մեր երազած ֆուտբոլը չենք ունենալու։ Ես չեմ հավատում, որ առանց պետության աջակցությամբ ես չեմ հավատում, որ մենք կունենանք մեր երազած ֆուտբոլը։ Ինչ գալիս է Վրաստանի, միշտ որ Վրաստանի հետ համեմատում ենք, չէ՞։ Վրաստանը
նայեք, Վրաստանը այն գործը կամ այն քայլերը, որ իրեն կատարել են 10-15 տարի առաջ, այ հիմա նոր դրա ռեզուլտատն են իրանք ստացել։ Իրանք նախկինում, ասենք 10 մեր ժամանակ, դաժե մեզնից կարամ ասեմ առաջ է այն քայլերը, որ իրենք կատարել են իրենց ֆեդերացիան, որ որոշումները կայացրել եւ պետության աջակցությամբ հիմա նոր չէ, այս վերջի 3-4 տարում նոր տեսնում ենք Վրաստանի այդ բումը։ Ու ես էլ եմ հավատում, որ մենք պետության աջակցությամբ մենք էլ կարող ենք տեսնենք այդ բումի նախանշանները այսօրվա դրությամբ նշեցի, տեսնում ենք։ Դու Բայց այսօր տեսնում նաև ես դրանք այդ արա- նախանշանները։ Դու տեսնում ես։ Բում չի, որ երկու ակումբ արդեն բում չի, որ երկու ակումբ արդեն լուրջ ինվեստիցիա է արել։ Ընդեղից երեխեք են, չէ՞, դուրս գալու։ Իսկ եթե Ասենք Ուրարտուից դա ասա։ այդ երկու ակումբները, այդ սեփականատերերի ակումբներն են կրկին, եթե վաղը նոայի սեփականատերը որոշի փակի իր ակումբը, դա կլինի արդեն մի ակումբի պատմության Հե, համար։ էլի եմ ասում, նայ, Վերա ջան, Դուք ասես եթեներով չի, բայց արի դա ետեներով մենք չէ, ես օրինակ ետեներով չեմ, եթե հիմա ետեով ինչ ասեմ, եթե չգիտեմ, այս շենքի կողքը կայնեմ, կարողա վերևից դաշնամուր գնի ետեներով, սենց ասեմ։ Ես օրինակ այդ ետեները ես դեռ չեմ նայում։ Ճիշտ է, մենք պետությունը աջակցելով այդ ու մենակ այդ երկու ակումբի մասին չի, մնացածի մանկապատանեկան ֆուտբոլին, պետության աջակցությունը, ինֆրաստրուկտուրան մեր ֆուտբոլի եւ ու grassroots-ը դպրոցներում մենք պետք է զարգացնենք, եթե մենք ուզում ենք լուրջ հաջողության հասնենք 3-5 տարի հետո, 6 տարի հետո, 7 տարի հետո, մենք արդեն այդ մանկապատանեկան ֆուտբոլին շատ ավելի ուշադրություն դարձնենք եւ շատ ավելի ժամանակ նվիրենք։ Այսպիսի մի թեմա է, որը մանավանդ այս տարի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրություններ են լինելու, ամեն ինչ համեմատության մեջ է, չէ՞ ճանաչվում։ 10 տարի առաջ, երբ շատերը բողոքում են Ռուբեն Հայրապետյանից, եթե կհիշես, ես էլ ակտիվ այսպես անդիմադիր լրագրող էի, չհամաձայնվելով որոշ դաժանությունների, անարդարությունների, այն ժամանակ հիմնական այսպես ողջավորությունը հավաքական էր, որովհետև միշտ երբ հավաքականը լավ է խաղում, շատ բաներ հեռացվում են։ Այն ժամանակ չկար ինֆրաստրուկտուրաներ, երևի կհիշես հանրապետական մարզադաշտի վիճակը հիմա ավելի վատ է։ Լավ եմ հիշում։ Հա, դու լավ ես հիշում, ես էլ այս կողմից եմ հիշում, լրագրողների պայմանները հիմա ավելի վատ է։ Հայաստանում այս 10 տարվա ընթացքում գոնե մեկ նորմալ մարզական կառույց չկառուցվեց, եղան ինվեստորներ, որոնք ասեմ քեզ փաստացի այս պահին գիտենք Վարդգես Վարդանյանի նախագիծն է, որը աստծո կամոք իրականանա մարզադաշտը լինի, բայց նրանից առաջ եղել է Չելոյանցի ցանկությունը, Սողոմոնյանի եւ կրկին ներդրողների, այստեղ երևի թե ֆեդերացիան պետք է հիմնական այդ միջնորդի դերը տաներ, որպեսզի ամեն դեպքում 10 տարիների ընթացքում գոնե մեկ նորմալ մարզադաշտ Հայաստանում լիներ։ Չեղավ։ Դրանից բացի, չգիտեմ, որ գալիս ես Հայաստան, երևի Գյումրի հաճախ գնում ես, բայց մարզային մենք այսօր նախկին եւ ներկա լրագրողներով հանդիպում ունեինք, քննարկում էինք, թե ինչու է այսքան ճահճացել ոլորտը եւ հիմնական թեմաներից մեկն էր, որ մարզերում սարսափելի վիճակ է։ Ինչ որ դաշտեր կառուցվեցին, որոնցից մեծ մասը հիմա անասնագոմ է որպես ծառայում կամ կենդանիների արածելու տեղ, բայց ոչ մի պայմաններ չստեղծվեցին, որպեսզի մարզային ֆուտբոլը զարգանա։ Բացի դրանից անդադար խոսվում է, որ պետական ծրագիրներ դրվի, որպեսզի ակումբների համար հարկերը փոխվեն, որպեսզի ինչ որ աջակցություն լինի։ Դա խոսվում է 10 տարի եւ ոչ մի բան չի լինում, արդյունքում մենք տեսնում ենք
երիտասարդական հավաքականների ջախջախիչ պարտություններ հավաքականի դրա համար որ լուսավոր բաներ ենք տեսնում բացի անհատներից ես ոչ մի լուսավոր բան չեմ տեսնում դրա համար եթե դու հենց հայկական ֆուտբոլում այս 10 տարվա ընթացքում տեսնում ես լուսավոր բաներ բացի անհատներից ուզեի էլի շեշտել լուսավոր բան ես ամենալուսավոր բանը գիտեք ինչն եմ ես որ տեսնում որ նայ այն որ մենք ունենք մարզադաշտ չէ ազգային իմ համար դա ասենք абսուրդ է այսօրվա դրությամբ ու ես դա չգիտեմ ճիշտ չեմ համարում ըստ քեզ ով է հիմնական մեղավորը որ իմ կարծիքով չգիտեմ ով է նայ վերաջան ես ասենք ֆուտբոլիստ եմ եղել այսօրվա դրությամբ ու այսօրվա դրությամբ իմ կարծիքով դա պետության մեղավորությունը կա մեջը, որ մենք չունենք մեր ազգային մարզադաշտը, դա մեկ։ Դա իմ անձնական կարծիքն է, հիմա չգիտեմ ոնց է այդ համակարգը դե աշխատում։ Ես զուտ իմ տեսակետն եմ դա ասում, որ ունենալ մարզադաշտ, բայց քանի որ ունենք 3 տարուց, չէ, 20 տարեկանների աշխարհի խաղը ու կառուցվելու է վերջապես թե ասենք վերանորոգվելու մարզադաշտեր օրինակ դա ես շատ մեծ առաջընթաց եմ այն որ մենք որպես Հայաստանը ստացանք այդ աշխարհի խաղերը միասին Վրաստանի հետ դա մեծ առաջադիմում է իմ համար անձամբ ու մեր ֆուտբոլի համար ու դա շատ մեծ ես օրվա դրությամբ ճիշտ ասած հետևում եմ Հայաստանի, ասենք, թե լուրերին, թե մարդկանց ու իմ համար անհասկանալի է, որ մարդիկ ոչ թե չեն գիտակցում լրջությունը այդ աշխարհի խաղերի մեր հայկական ֆուտբոլի համար։ Այլ գիտեմ, տոլի չեն ուզում խոսան դրա մասին, չեն ուզում ընդունեն, չեն ուզում բայց իմ համար абսուրդ է որ մարդիկ չեն պատկերացնում այն լավ կողմերը, որոնք որ տալու են մեր ֆուտբոլին, հայկական ֆուտբոլին ու Հայաստանին կառուցելով 3 մարզադաշտ, թոլի մի հատ մարզադաշտ վերանորոգելու են երկուադը, բայց ասենք այն հետաքրքրությունը, որ բերելու է մեր ֆուտբոլին, դա էլ է մեծ շատ մեծ իրադրություն, ասենք, շատ մեծ լուրջ բան է մեր ֆուտբոլի համար։ Կբացատրես այն մարդկանց համար, ովքեր չեն հասկանում, ինչ է տալի կոնկրետ երկրին, երբ որ այնտեղ անցկացվում է առաջնություն։ Նայեք, նախ տասնյակ հազարավոր մարդիկ են տալու։ Բացի դրանից մենք պետք է կառուցենք իմ գիտենալով 3 հատ ստադիոն, 3 հատ մարզադաշտ։ Բարձրավորակ, ասենք խոսքի FIFA-ին համապատասխան եւ դրանից բացի մեր 20 տարեկանների ազգային հավաքականը մասնակցելու է այդ աշխարհի խաղերին, որը որ հնարավորություն են տալու մրցել աշխարհի գալիք աստղերի հետ։ Այդ 20 տարեկաններին մասնակցել է թե Մեսսին, թե տարբեր լեգենդներ, տարբեր ու դա հնարավորություն կտա մեր տղեկին մրցել եւ մասնակցել աշխարհի խաղերին։ Ճիշտ է, այն երբ որ պարոն Փաշինյանն ասեց մենք մասնակցելու ենք աշխարհի խաղերին 2050 բայց 50-ին, բայց չէ որ խաղերին։ Չէ, որը հավաք, փաստորեն սա է։ Փաստորեն ստացվեց։ Պատմությունը Չէ, բայց դա մեծ ֆուտբոլի, նայ, Վերաջան դու ֆուտբոլի մեջ ես, դու գոնե դու գիտես դա ինչ է տալու մեր ֆուտբոլին։ Եվ հույսով եմ որ օրինակ, սենց ասեմ, հիմա
14, 15, 16 տարեկան երեխեքի համար, չէ։ Իրանց համար սա արդեն երազանք է, որ իրանք արդեն երազում են, որ այդ հնարավորությունը ստանան, մասնակցեն աշխարհի խաղերը։ Դա արդեն մենակ զուտ այդ հավաք, այդ հույսը իմ կարծիքով լիքը երեխեքի կարող է մոտիվացնել եւ կարող է այդ երազանքի, հանուն այդ երազանքին իրենք գուցե ասենք խոսքի ավել ներդրում անեն, ավել իրենց ուժերով, իրենց ամեն ինչով, իրենց կոպիտ ասած ամեն ինչից զրկեն, որ այդ աշխարհի խաղերին մասնակցեն։ Դու խոսում ես երևացող բաների մասին, որ այո առաջնություն, բայց այսինքն եթե մենք ընդունենք աշխարհի առաջնություն, մեր ֆուտբոլը կզարգանա։ Պատանիները կխաղան Ֆրանսիայի չեմպիոնատ, մեր ֆուտբոլը կզարգանա։ Կամ մենք մի մարտադաշտ կկառուցենք, մեր ֆուտբոլը կզարգանա։ Չէ։ Մեր ֆուտբոլը չի զարգանա, մինչև մենք հոգեբանություն չփոխենք։ Ովքեր են։ Ես դու թե ովքերն են։ Ես այն մարդիկ ովքեր որ մեր մարզիչները, մեր ակումբները, ես միշտ խոսացել եմ ու բարձրաձայնել եմ մեր մանկապատանեկան երեխեքի աճման հոգեբանորեն ճիշտ պատրաստվելու, ճիշտ պատրաստ լինելու մեր մարզիչների կրթությունը, որը որ ես տեսնում եմ, որ Հայաստանում, օրինակ, մեր մարզիչները բոլոր այդ լիցենզիաները իրենք Հայաստանում անցնում են եւ սկսել են արդեն մի քանի տարի է այդ ամեն ինչը, չէ, այդ մանկապատանեկան ֆուտբոլիստների եւ մարզադաշտեր կառուցելով պարամունքների դաշտեր կառուցելով, ճիշտ պայմաններ ստեղծելով, դրան գումարած աշխարհի խաղերը ընդունելով եւ այդ հնարավորությունը ստանալով, իմ կարծիքով կարող է դառնա այն մոտիվացիան, որ միգուցե մի օր չունենանք մենակ ասենք Վարդգես եւ Սարդարապետ, ելի մյուս ակումբներն է պետության աջակցությամբ, չէ, այդ որ ակումբները կարողանան ներդրումները ավելի մեծ ներդրումներ անեն եւ իրենց է օգուտ լինի, չէ, հարգային նոր որ ասում էիր հարգայինի մասին եք խոսում Միգուցե դենց մենք կարողանանք մեր ֆուտբոլը զարգացնենք։ Եթե դու ընտրվեիր ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, առաջի մի քանի բանը, որը միանգամից կփոխվի։ Դա լավ է, որ ես չեմ ընտրվում ֆեդերացիայի նախագահ, բայց ոչ մի բան չի փոխի։ Ես չէ, ոչ թե ոչ մի բան չի փոխի, այլ ես առաջինը Ես ընդանապես միշտ դες դեմից ասի չէ որ ես կարող եմ որոշ բաներ գիտեմ, բայց լիքը բաներ չգիտեմ։ Դրա համար ես այն մարդն եմ, որ միշտ փորձում եմ ճիշտ թիմը իմ կողք հավաքեմ, ճիշտ մարդիկ, ովքեր որ ինձնից ավելի խելացի են ու ինձնից ավելի բաներ գիտեն եւ իրենց հետ միասին այդ տվյալ գործ ինչ գործ որ անում ենք այդ գործը անենք իրար հետ։ Ես ընդհանրապես նայեք իմ էգոիզմը այն եսասիրությունը իմ մեջից շուտվանից ահել է, որ ես ամեն ինչ գիտեմ, ես ամեն ինչ որոշում, ես գիտեմ որ ամեն ինչ չգիտեմ ու դա շատ նորմալ է։ Ու գիտեմ որ ասենք շատ մարդիկ կան, ովքեր որ ինձանից ավելի շատ խելացի են ու ավելի շատ բան գիտեն։ Դրա համար ես ավելի շատ ես այդ ամեն ինչը գիտակցելով կարում եմ ճիշտ մարդկանց հետ համագործակցեմ, օրտակցեմ եւ գտնենք ամենալավագույն լուծումները, որը որ պետք է մեր
ֆուտբոլին կամ այս տվյալ ինչով որ զբաղվում եմ։ Ինձ խնդրել էին քեզ հարցնել, քանի որ միշտ ունեցել ես հայ երկրպագուների մեծ աջակցությունը եւ երևի տեղյակ ես այդ տարանջատման մասին, կոնֆլիկտի, որ եղավ հիմնական այսպես ակտիվ ֆանակումների եւ ֆեդերացիայի, երևի գիտես ձերբակալումների, այդ բռնի ուժի կիրառման մասին, արդյոք երբևիցե եղել է որ փորձես լինել կամուրջ կամ փորձել ես խոսել երկրպագուների հետ կամ ինչ որ ձև դու հարթացնես այդ արդեն 1.5 տարի տևող երկար կոնֆլիկտ։ Ես ճիշտն ասած բուն թեման թե ինչն էր, ինչը չէր, ընդ մարդիկ տարբեր բաներ են միշտ այդ թեմաներից խոսած է։ Ես ճիշտն ասած այդ բուն թեման չեմ գիտեցել ինչն է, բայց այստեղ եսօր եմ ասում ու միշտ եմ ասել, որ ես պատրաստ եմ, եթե ինձ դիմեն ինչ որ հարցով, չէ՞, եթե ես հասկանամ, ասենք, ինչն է խնդիրը, ես միշտ պատրաստ եմ լինեմ կամուրջ, լինեմ մարդ, ով որ կփորձի լուծի հարցեր, որոնք որ ասենք, չգիտեմ, այսօր չեն լուծվել, սենց ասեմ։ Ես օրինակ Հայաստան եկել էի ու ունեցել եմ հանդիպում ֆանակումբի տղաների հետ ու ասենք ինձ դաժե չեն դիմե այդ հարցով, որ Յուրա ջան, ասենք փորձի կամ այս խնդիրը կա, ասենք խոսքի ինչ ես կարծում կամ քո կարծիքը կամ քո տեսակետը։ Ես հանդիպել եմ, բայց ինձ այդ հարցով ընդհանրապես չեն դիմել Վերա ջան։ Իսկ եթե գաղտնիք չի, ինչ հարցով ես հանդիպել։ Ուղղակի այսպես ֆուտբոլիստ երկրպագու հանդիպումներ, թե Հա։ Պրոստը ասենք մեր ընդանուր ընկերների հետ պրոստը հանդիպել ենք ու իմացա, որ տղաները, ասենք խոսքի տղեկից երկուսը ֆաֆի տղեկից են, որոնց որ ասենք այն խաղացած ժամանակից ֆաֆը լավ գիտի, որ միշտ էլ ես իրենց հարգել եմ, իրենց գործը հարգել եմ ու շնորհակալ եմ եղել իրենց արած գործի համար։ Կոնկրետ ֆաֆը, եթե չեմ սխալվում, նեղացել էր, որ երբ անցյալ տարի գարնանը եղավ, դե գիտես, ակցիան, որ ֆանատները պահանջում էին ֆեդերացիայի նախագահի հրաժարականը, ինչ-ինչ պատճառներով, եւ ակցիաներ էր իրականացվում մարզադաշտում եւ երբ եղավ բռնի ուժ, այնտեղ անչափահաս երեխաների հանդեպ եւ հետո ձերբակալություններ, ֆանակումբները նեղացել են որոշ ֆուտբոլիստներից եւ որոշ ակումբներից, որոնք ձայն չհանեցին այդ պահին զուտ։ Ես նախ ընդհանրապես Վերա ջան ասեմ, այդ ամեն ինչը ես երևի մի շաբաթ հետո եմ տեսել, դա նախ բարձ ասեմ։ Մոռանանք, որ ես Հայաստանում չեմ գտնվում ու ամեն օր նստած, ասենք խոսքի ես երբ որ իմացել եմ, արդեն անցել էր իմ կարծիքով 4-5 օր։ Կյանքում ընդհանրապես բռնի ուժով հարցը լուծելը ամենասխալ բանն է։ Նա մանավանդ երկրպագուների։ Հիմա դե ով էր մեղավոր, ով չէր մեղավոր, ես այդ մանրամասները ճիշտ ասած չգիտեմ ինչը, բայց այն որ բռնի ուժով են այդ հարցը լուծել, դա ասենք անընդունելի է։ Իսկ երկրպագուների բողոքը տեղ ունի ըստ քեզ, թե դա զուտ էմոցիա է երիտասարդ սերունդի։ Չէ, նայեք, երկրպագուների բողոքը միշտ է տեղ ունի։ Երկրպագուն միշտ էլ իր այդ իրավունքը ունի ու դրա տեղը ոչ մեկ չի կարող քննարկել, ունի դե չունի ինքը միշտ էլ երկրպագուն միշտ էլ ասենք խոսքի տեղը ունի, բայց yani միշտ է տեղ ունի ինքը բողոքելու ու դրա իրավունք ունի ինքը ունեն չի որ նայեք նայ չի որ երկրպագուն որ բողոքում է երկրպագուն գալիս է մարզադաշտ ամեն խաղին նվիրված միշտ մարզադաշտում է եւ դու լինելով ֆուտբոլիստ գնահատելով երկրպագուի այդ աջակցությունը, այդ կարևորությունը իմ կարծիքով երկրպագուների, ասենք, իրանք միշտ այդ իրավունքը ունեն
Քո հարցազրույցներից մեկում այս վերջերս այսպիսի միտք լսեցի, որ ավելի շատ պետք է կանգնել հավաքականի կողքը, որպեսզի ոչ միայն տխուր, այլ նաև ուրախ պահերին, եւ գիտես, վերջի 1.5 տարի հավաքականը Իռլանդիայի խաղից բացի ուրախ պահ չի ունեցել, բայց միշտ երկրպագուները կողքին են, անգամ գիտես, երբ Կոսովոյի նման հավաքականների հետ ենք ֆիասկո ունենում, միևնույն է տեսնում ես մինչև վերջ երկրպագուները կողքին են։ Ես այդ պահին ուզում էի քեզ հարցնել, հենց նույն վարքյանին միտքը եկավ, հիմա հարցնում եմ, ինչ ավելանի երկրպագուն, երբ իր հավաքականը տարիներ շարունակ ոչ թե հաջողություն չունի, այլ հայտարարվում է, ավել ինչ կարող է անել։ Նայ, Վերա ջան, մենք այսօրվա դրությամբ ասենք խոսքի իմ համար նայեք, իմ համար մի քիչ դժվար է, որովհետև մենք իմ ժամանակվա հավաքականի այդ էմոցիաները, որ պարգևել ենք, չէ, ասենք մարդիկ սովորեցին, մարդիկ ասենք խոսքի գալի աջակցում, այդ սպասելիքները, որ ունեիք մեզանից, չէ, մեր ժամանակով, որին որ մենք էլ չարտարացրեցինք մեզ, մեր խաղով, ճիշտ է, շատ բարձր, շատ լավ պայեր ստեղծեցինք, լավ խաղեր ունեցանք, որ գրեցինք, բայց էլի չմասնակցեցինք ինչ-որ մի, որը որ էդել էր ծախողում, չէ, ասենք իմ կարծիքով մենք այսօրվա դրությամբ միշտ համեմատում ենք մեր ժամանակվա հավաքականի այսօրվա, դրանք լրիվ ուրիշ, չգիտեմ, պետք չի համեմատել, ստանդարտները մենք Ինչու պետք չի համեմատել։ Դե նայ, իմ համար շատ դժվար է այդ ինչուն պատասխանելը, ասենք ես էլ եմ, ես է կարամ ասեմ, հա ինչու դի մենք, եթե մենք արել ենք, իրանք է կարան անեն, ես պարզ ասեմ, ես էլ եմ համաձայն, եթե մենք արել ենք, եթե մենք կարացել ենք էդի անենք, իրանք է դի անեն, բայց որ չի ստացվում, չէ, չի լինում, չգիտեմ, դա երևի գուցե ժամանակ տևի, ու երևի գուցե սերունդ փոխվի, նոր, ես մի բան եսօր մի բանում եմ վստահ ու հավատում, որ Եղիշե Մելիքյանի գալով կարող են մենք կարող ենք մենք դեպի դրական բաներ շատ ունենք եւ իմ կարծիքով այն մոտիվացիան ու այն հոգեբանությունը որ ինքը ունի ու ինքը բերել է մեր հավաքականին ներսում դա իր ռեզուլտատները կդա այն հայությունը որ հետը վերադարձրե Եղիշե Մելիքյանը այն հայի դուխը, հայի թասիբը, հայ լինելու կարևորությունը, հայրեն խոսալու կարևորությունը, հայրեն այն ամեն ինչը որ մենք ունենք, որ մեր համար պրինցիպ էր, ճիշտ է մենք ես դսից եմ եկե, բայց հետ կապ չուներ, ինձնից ավելի շատ հայ կապ չունի դու Հայաստանում ես մեծացել, ասենք մենք այդ ընկերական իրար համար իրար ընկեր ախպեր լինելը ու այդ ձևի դաշտ հելնելը իրար համար կռիվ տալու այդ չկար ճիշտ ասած մեզնից հետո ես ասենք խոսքի շատ տարիներ չեմ տեսել հավաքականում ու հավաքականը իմ համար ասենք այն վայրն է որ դու պետքա գաս քո անձը մի կողմ դնես քո այդ ու դեիցես ինչ ես անում դու հանուն ազգի համար պիտի գաս կռիվ տաս ու իրականում կռիվ տաս ու դա չկար բայց հիմա իմ կարծիքով դա արդեն կամացից հետ է գալիս Այսինքն ես ճիշտ եմ հասկանում որ հավաքականում առաջնային է այդ քո ասած դուխը, հայությունը եւ անգամ եթե օրինակ մարզի չունի լուրջ կադրային խնդիրներ, բայց այդ դուխը շատ բաներ հագում է։ Շատ բաներ նայեք, այդ օրինակ ես իմ փորձից հենելով, չէ, իմ
անցած ճանապարհից ելնելով ես միշտ այդ իմ դուխը ինձ շատ օգուտ է եղել, շատ ասենք խոսքի իմ հոգեբանությունը մեր ու ոչ թե մենակ իմ, այլ մեր տղեկի, մեր թիմի ես հիշում եմ մեր ժամանակով մենք դաշտ ենք ելնում, վախ չունենք դեմերս ով կար, ով էր ում դեմ ենք խաղալու։ Մեր համար չկար դենց թիմ, որ մենք վախենայինք, ելնենք հետները խաղայինք։ Ու ասենք այդ հոգեբանությունը ունենալով դա շատ տեղեր, ասենք ճիշտը կարող ենք որակով զիջենք, բայց այդ աշխատասիրության, այդ դուխի, այդ չգիտեմ, մի ուրիշ կարգի ուժ է գալի վրա այդ ժամանակ, երբ որ դու անվախ ես լինում ու դու ասենք մինչև վերջ քո աշխատասիրությամբ հասնում ես քո նպատակին։ Շատերը մտածում են, որ Եղիշե Մելիքյանը իր համար ճիշտ ժամանակին չեկավ հավաքական, որովհետև թե կադրային լուրջ խնդիրներ կան, ոչ թե վնասվածքներ, այլ սերնդափոխության եւ այս խմորումների, ակումբներ, ֆեդերացիա, երկրպագուներ ֆեդերացիա նա շատ բարդ ժամանակ եկավ եւ 1 տարի դեռ տեսնում ենք, որ նրա համար բարդ ժամանակ է։ Ըստ քեզ նա ճիշտ ժամանակին եկավ, թե գուցե ուշացավ կամ վրազեց։ Նայ ժամանակի հարցով մենակ Եղիշե մենակ Մելիքյանը գիտի թե ճիշտ ժամանակին եկավ թե չէ, դա անհնարին է իմ համար ասելու, բայց ես մի բանի եմ հավատում, որ եթե մարզիչին ժամանակ տրվեցվի, որ ինքը կառուցի իր պատկերացրած, իր ուզեցած, իր ցանկացած թիմը հավաքականում մենք մաքսիմալ ունենանք մաքսիմալ այն ռեզուլտատը, որի ասենք որը որ կարանք ունենանք, սենց ասեմ, ունեցած այն ֆուտբոլիստները, որոնք որ ունենք։ Շատերին հետաքրքրում է նաև քո կարծիքը Հենրիկ Մխիթարյանի շուրջ ստեղծված իրավիճակի, արդյոք նա այսպես պետք է հեռանար հավաքականից։ Չէ։ Նայեք, մենք հենոն ավելին արժանի, քան մենք եսօր ասենք կարանք խոսանք այդ թեմայով։ Թե հավաքականից ինքը խի հեռացավ, այդ ինքը գիտի իր անձնականն եւ ինքը բազմից ասա, որ մի օր ինքը դրա մասին խոսա։ Դու գիտես պատճառը լինելու։ Նա որ ասել է մի օր կգաք խոսամ։ Դու գիտես կոնկրետ պատճառը թե ինչու է նորմալ։ Ես շատ բան գիտեմ, բայց այդ իմ խոսալու տեղը չի, իմ ասելու տեղը չի ու իմ ասելու ես իրավունք չունեմ դրա համար։ Հա, ես շատ բան գիտեմ, բայց պետք չի ամեն մարդ իր երբ որ ժամանակը գա իմ կարծիքով հենոն դրա մասին ինքը պիտի խոսա, ինքը պիտի ասի, բացատրի եւ ես ցավում եմ, որ իր նման լեգենդ, իր նման, ասենք, բարձրակարգ ֆուտբոլիստը շուտ թարգեց հավաքականը, շուտ թարգեց, բայց մի կողմից, ասենք, այդ ասում եմ, որպես հայ, որպես, ասենք, մեր ազգային հավաքականի նախկին անդամ, բայց դրա հետ միասին այն հաջողությունների, որ ինքը հասավ իր անձնական կարիերայում, ասենք, մենակ պետք է շնորհակալ լինենք, որ մենք կարացանք տեսնենք։ Լավ, դա նա ինքը կասի, բայց ուղղակի մինչև նա ասի շատերին
Հենրիկ Մխիթարյանի վիրավորանքը եւ հավաքականից հեռանալը կախված էր միայն ֆեդերացիայի հետ իր մեղվածությունից, թե հանրությունից նույնպես կողքից այլ հանգամանքներ։ Վերաջան, դու կապ չունի, որ այն անգյունով է, ուզում ես այդ հարցին մոդենաս։ Դա Հենոյի պատասխանելու հարցն է։ Դու դրա համար արի մի ասենք արի մի բառերը փոխի, բայց նույն հարցը դուր։ Okay. Okay. Եվ գիտես հեսա մի քիչ դու մի հատ Հենոյից հարց կտա։ Քո կարիերայի հետ կապված, եթե այսպես հետադարձ հայաց գցես, ամենամեծ սխալը որ գործել ես քո կարիերայում։ Բարի լինելս։ Բարի լինելը։ Այո։ Սպորտային որոշումներ կան, որ կփոխեր, օրինակ ինչ որ ակումբ չի տեղափոխվի կամ ինչ որ գործակալի հետ չի աշխատի։ Հե Սա նորմալ քեզ է հարցը։ Աստված Դերաջան, Աստված ես Աստծուն հավատում եմ եւ ես հավատում եմ, որ այն ինչը որ ես պիտի անեի, ես արեցի։ Ճիշտ է, կարող ենք ետեներով խոսանք կամ ասենք գուցե, չէ, այս թիմը, այս ակումբը է դա։ Այն ինչը որ Աստված կամեցել էր, պլանավորել էր իմ համար, ես արեցի։ Եվ ես համաձայն եմ, որ ես շատ շուտ թողեցի ֆուտբոլը, բայց ես նաև հավատում եմ Աստծու գործերին ես չեմ քննադատում կամ ասենք խոսքի չեմ ասում ճիշտ էր սխալ էր։ Ես հավատում եմ, որ այն ինչը որ պիտի անեի, արեցի, ու նաև իմ կյանքի միսիան, չէ, իրականում ես հավատում եմ, որ ոչ թե իմ կյանքի միսիան էր, որ դառնայի ֆուտբոլիստ եւ դառնայի Յուրամովսյան ու անեի այն ինչ արեցի, այլ իմ կյանքի միսիան նոր է սկսվել։ Դա ինձի իմ կյանքի այսօրվա այն քայլերի, որ ես գնում եմ, դա զենք էր իմ համար, փորձություններ էր ապրելու, ասենք, այն գործը, որ ես արեցի որպես ֆուտբոլիստ, շատ փոքր գործ էր համեմատած նրան, որ ես հիմա ուզում եմ անեմ արդեն ֆուտբոլում։ Ոչ թե ուզում եմ, այլ պետք է անեմ։ Հենրիկ Մխիթարյանը երբ Հենրիկից հարց չեմ տալի, երբ երիտասարդ է։ Հենոյից դու կարաս շատ ես ասենք դու հա, բայց այդ հարցը լավ թողենք իրեն։ Չէ, հարցը իր մասին չի։ Հասկանում եմ, որ դու փորձում ես Վերաջան մտածել։ Չէ, չեմ փորձում։ Հենրիկ Մխիթարյանը Հենոյից մինչև վերջ կարանք նստենք Հենոյից հարցեր տաս, ասենք ես մեծ սիրով կպատասխանեմ, մեծ սիրով։ Այն ֆուտբոլիստն է։ Ուղղակի բոլորս երազանք ունենք, որ նա այսպես ինչ-որ բարձր նոտայով ավարտի հավաքականում կարիերան, դա բոլորիս համար էլ այսպես երազանք է։ Հարցը ինչ բանում է։ Լրիվ համաձայն եմ, լրիվ համամիտ եմ, որ ինքը եթե ֆուտբոլը որոշի թարգի, իր համար ինքը այն բարձունքի է արժանի, այն հարգանքի է արժանի, որ իր համար անպայման պետք է մի հատ վերջնական խաղ կազմակերպվի, որը որ ես գիտեմ ֆեդերացիան պատրաստ է, ես ասենք խոսքի այդ հարցում վստահ եմ, որ ֆեդերացիան է ամեն ինչ կանի, եթե Հենոն ցանկանա։ Զուտ Հենոյի ցանկությունն է կարևորը։ Հարցը այսպեսին էր, Մխիթարյանը երբ երիտասարդ էր, իրեն հարց էի տվել իր կյանքի ամենամեծ երազանքը ֆուտբոլային, դա Արսենալում խաղալն էր, փաստորեն նա իր երազանքին հասավ։ Երբ քեզ պատանեկան տարիքում 14-15 տարեկան յուրային հարցնեին քո ամենամեծ երազանքը, որը ըստ քեզ դու կարող ես ռեալ գնահատելով քո ըստ քեզ դու հասար քո իմ երազանքն էլ էր Արսենալում խաղալ, 3 չեմպիոն կդառնայի։
Իսկապես չեմպիոն է։ Ես էլ եմ մեծ Արսենալի երկրպագու եմ եւ 16 տարեկան ժամանակ հնարավորություն ունեցել եմ Ամերիկայից գնամ Արսենալ։ Բայց լինելով ստեղ Ամերիկայում փախստական, ասենք այդ թղթերը չեմ ունեցել, ոչ թե անօրինական ենք, այլ փախստական այդ գործերի դադերի մեջ ենք, դրա համար այդ հնարավորությունը ձեռիցս բաց թողեցի։ Չկարածա passport travel document հանել, որ կարողանամ Ամերիկայից գնամ։ Այդ հնարավորությունը ունեցել եմ 16 տարեկանում Arsenal եւ այն վաղտ Charlton Athletics։ Այն վաղտ Premier League էր խաղում Charlton Athletics-ը։ Այո, այդ հնարավորությունը ունեցել եմ, երազել եմ, բայց չեմ ասել ու ես շատ ուրախ եմ, որ Հենոն հասավ իր երազանքին ու ոչ թե մենակ Arsenal խաղալ, այլ նայեք ինչերի հասավ, ինչ տիտղոսներ հաղթեց, որի համար որ ես մենակ ուրախ ու հբարտ եմ, որ բայց դու քո երազանքը ինչ որ բան մենք իրար հետ քո առավելագույն երազանքին դու գտնում ես որ չհասար երևի եւ չնայած Դանիայում խաղացել ես իմ առավելագույն երազանքն էր ազգային հավաքականով ներկայացնել ազգային հավաքականը եւ ազգային հավաքականով մասնակցենք մեծ մրցաշարի երազանքներիցս մեկին հասա որ ազգային հավաքականում խաղացի բայց այն որ չկարողացա իմ մյուսինը այո սուդյաները խանգարի Յուրա դու հիմա հագարագործ թիմերը խանգարին չէ դե կոնկրետ այդ պարագայում մի մրցավար խանգարեց կամ ավելի այսպես չէ պրոստը մենք պետք է մինչև այդ հարցը լուծած լինեինք չթողայինք մրցավարի որոշման վրա Յուրա դու հիմա գտնվում ես մի երկրում որտեղ 2 շաբաթից կմեկնարկի աշխարհի առաջնությունը եւ 1 ամիս 2 շաբաթից դե գրեթե մի քիչ կլորացրեցի 3 լավ 3 եւ 1 ամիս ամբողջ աշխարհը ապրում է ֆուտբոլով այդ աշխարհի առաջնության ոգևորությունը ես համեցեք բոլորին շատ դժվար է Ամերիկայի այդ աշխարհագրությունը այս տարվա աշխարհի առաջնությունը թեկուզ ես որպես լրագրող երբ մտածում էի գայի առաջնությանը իսկապես շատ բարդ է կանադայից մեքսիկա գնալ հետո ամերիկա եւ խաղերն էլ շատ տարբեր իրարից հեռու քաղաքներում են ես եղել եմ առաջնություններին Ֆրանսիայում Ռուսաստանում մի քիչ դժվար է պատկերացնել Ամերիկայում ոնց է դա այս պահին կազմակերպված մի քիչ պատմի ինչ մթնոլորտ է այդտեղ որովհետեւ ֆուտբոլը Ամերիկայում իհարկե համար մեկ մարզաձև չէ Չէ, ճիշտ ասած ես տարբերություն, որ ասած տարբերություն եմ տեսնում մեր առօրյայի կամ քաղաքում կամ Ամերիկան նայ վերջան ինքան մեծ է Լոս Անջելեսը ինքան մեծ տեղ է որ տարբերությունը շատ քիչ է զգացվում ստեղ եւ օրինակ ստեղ լոսում բացումը լոսումը չէ եթե չեմ սխալվում լոսումա լինելու եւ այդ մարզադաշտը որտեղ որ առաջի խաղն է լինելու մեծ հոյակապ մարզադաշտ է ինքը մեծ ամերիկյան ֆուտբոլը եղել եմ այդ մարզադաշտում եղել եմ Պանամա Մեքսիկո խաղին կոնկակաֆի ֆինալներ կարծեմ եւ հոյակապ մեծ տեսնված ինքը մարզադաշտ է ոնց որ բոլորը ես էլ եմ առաջի անգամ նայելու մասնակցելու օրինակ Ամերիկայում 94 թվիներ բայց այն վաղտ մենք ստե չէինք հույսով եմ շատ լավ առաջնություն կլինի հույսով եմ լավագույնը կհաղթի եւ այն մարդիկ ովքեր որ գալու են մասնակցեն նայեն ապրեն իմ կարծիքով բոլորն է շատ կսիրեն ու շատ
շատ մեծ հաճույք կապրեն։ Կան խաղեր, որոնց ներկա ես լինելու։ Ոչ։ Ինչու՞։ Կոմս չես գնել։ Չէ, վեսիմ։ Մեծ ֆուտբոլ Ես եկել է քո ընդհանրապես քաղաք։ հա, խնդիր չի։ Դեռ չէ, սենց ասեմ, դեռ չէ, կարող է գնամ, բայց նա տունը մեծ տելևիզոր եմ առել վերաջան, շատ մեծ, որ պարզ ոնց որ ստադիոնում լես, տունը գնայ։ Վերջում քո կանխատեսումն արա աշխարհի առաջության հետ կապված, տեսնենք դու ինչ կանխատեսող ես։ Ով է ֆավորիտների 3 եւ ըստ քեզ ով կհաղթի 1 ամիս հետո։ Ես սրդանց ուզում եմ որ Պորտուգալիան հաղթի։ Սրդանց, որովհետեւ հիշում եք անցած աշխարհի առաջնության ժամանակ որ սա Արգենտինան որ հաղթեց, միջև հաղթելը, չէ, սաղս է մտածում ենք, ասում ենք, որ Մեսին տվել է ֆուտբոլին ամեն ինչ, չէ, այն ամեն ինչը, որ տվել է ֆուտբոլին Մեսին, ֆուտբոլը պետք է իրեն հետ վերադարձնի այդ բարձրունքը, ու նույն ձև ես հավատում եմ ու նույն ձև նույնը կցանկանամ Ռոնալդոին, որ այն ամեն ինչը, որ տվել է Ռոնալդոն ֆուտբոլին, ինքը արժանի է այդ բարձունքին, այդ հաղթանակին արժանի է։ Էդի զուտ որպես ֆուտբոլիստ, զուտ որպես համակրանք։ Այո, իսկ թե իրականում ով կհաղթի, ֆավորիտները իմ կարծիքով դե Ֆրանսիան, կարելի ասել Ֆրանսիա, Իսպանիա, սուրպրիզներ դժվար, ես ինչ սուրպրիզներ լինեն, որ ասենք Ամերիկան էտա հասնի, ինալ չկա դենց բան, Ամերիկան չի հասնի։ Ֆուտբոլից ենք խոսում, նայեք ասենք Ամերիկայի նման երկիր է, իր հավաքականը ավելի տխուր վիճակ է իրանց մոտ ներկապային։ Բայց իրանք օլիմպիական են հաջողություններ։ Յուրա հաղորդման վերջում այսպես բլից եմ ունենում, արագ պետք է պատասխանես, դա բնութագրում է քո այսպես ներաշխարհը, երկար չես մտածում հարցերի մասին, սկզբից ֆուտբոլ, հետո ընդհանուր պատմության լավագույն թիմը ֆուտբոլային։ Պատմության լավագույն Arsenal-ի Invincible։ Այսինքն քո ամենասիրած թիմն է Arsenal-ն է։ Իմ ամենասիրած, այո, Henry-ի թիմը։ Բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստը։ Ռոնալդոն, Պորտուգալիան։ Cristiano, այո։ Լավագույն հարձակվողը։ Նույնպես Ռոնալդոն։ Ոչ թե Cristiano-ն, այլ բրազիլացի։ Լավագույն դարպասապահը։ Լավագույն դարպասապահ Բերեզովսկին։ Ես իրան այնքան եմ սիրում, որ ուրիշ ինչ ես ասում։ Այո։ Ամենաուժեղ մրցակիցը ում խաղացել ես ֆուտբոլիստ։ Պորտուգալիա։ Իսկ Գերմանիա։ 14-ը Գերմանիան։ Այո։ Ամենագեղեցիկ մարզադաշտը որտեղ խաղացել ես։ Ամենագեղեցիկ մարզադաշտը որ խաղացել եմ, ես կարող եմ ասեմ, ամենասիրունը Ատլանտայի մարզադաշտն էր։ Հենց Ամերիկայի MLS-ում Mercedes-Benz Arena-ն շատ ինքը հոյակապ սիրուն մարզադաշտ է։ Եվ չեմ խաղացել, բայց նաև կարամ ասեմ Կրասնոդարի նոր ստադիոնը, որի մեջ որ չեմ խաղացել ցավոք սրտի, բայց մեծ հոյակապ մարզադաշտ։ Մեկ խաղ ֆուտբոլային, որը դիտելուց դու այսպես ամենաուժեղ էմոցիաներն ցավել։ Դիտելուց
Դիտելուց։ Դիտելուց։ Երևի էս երեք առաջորներ Bournemouth Manchester City որ խաղցան սրդանց բալետ էի անում Bournemouth-ին որ Arsenal-ը չեմպիոն լիներ Թարմ էմոցիան Ֆուտբոլի պատմության Ֆուտբոլի պատմության ամենակոպիտ մրցավարական սխալը որին որ ես խաղացել եմ թե որին որ պրոստը տեսել եմ կողքից դիտել դե էլի կողքից էի Իռլանդիայի խաղին էլի մի քիչ կողքից հեռվից էի բայց երևի իմ համար այո այդ էր որ ճակատագրական էր մեր ազգի մեր ֆուտբոլի իմ անձամբ մեր ապագայի համար մեր երազանքների համար Ինչ է քեզ համար երջանկությունը Իմ ընտանիքը Որն է ամենագեղեցիկ քաղաքը որ այցելել ես Ամենագեղեցիկ քաղաքը Գյումրին Ամենասիրելի ֆիլմը Ամենասիրելի ֆիլմը Երևի կասեմ Կրոսնայացիցը Godfather-ը Մեկը թե Դու գիտես Մեկը թե Առաջինը Իսկ գիրքը Երկրորդ արդեն գիրքը իմ գիրքը Ամենասիրելի դերասանը Ամենասիրելի դերասանը կարող եմ ասեմ Նայեք Al Pacino De Niro մեկ է Denzel Washington-ը մեկ է Denzel Washington-ը Այ Denzel Washington-ը երևի առաջինը Denzel Washington հետո մնացած Al Pacino De Niro Ամենագեղեցիկ դերասանուհինս քեզ Դերասանուհին աղջիկս Տենակիչ դերասանա Իսկ հայտնի դերասան հոլիվուդյան դերասանուհիներից Ով կա հայտնի ես վախտին բանին Կատերինա Զետա Ջոնս կար չգիտեմ կհիշեք այո Զորոյ հա Զորոն դիմագով Քո ամենասիրելի երգը Իմ ամենասիրելի երգը շատ են երգերը ես օրինակ շատ երգեր կան որ շատ եմ սիրում թե Օղորմածիկ իմ ընկեր Արամ Արտիրոսյանի երգերից թե Արման Հովանեսյանի թե Արմենջիկի շատ երգեր կան որ ասենք շատ եմ սիրում թե Արկադի Դումիկյան իր երգերից է շատ եմ սիրում բացի նրանից որ իմ ընկերներն են բայց սրդանց հաջիկ եմ ստանում իրենց երգերից Եվ վերջին հարցը Վերջինն է Այո վերջին հարց Աստծուն հանդիպելիս ինչ կասես նրան Ինչ կասեմ շնորհակալություն որ տվել է ինձ այն ամեն ինչը ինչին որ ես երազել եմ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար ինձ թվում է ինչ որ մոտ ապագայում դու կվերադառնաս Հայաստան ինչպես Արազն է դարձել եւ ձեր այսպես Քեզ ճիշտ է թվում Վերա ջան Դե այդ դեպքում մեկ անգամ տետատետել երևի ինտերվյու կանենք քեզ մեծ հաջողություններ յուրա առողջություն ամենակարևորը եւ վերադարձ հայրենիք շնորհակալություն